ողջույն սիրելի հեռուստատեսողներ, այնպես ստացվեց, այո, որ մեզ էլ հասավ այն, ինչ որ քաղաքում տարածված է, իսկ քաղաքում այս պահին տարածված է շատ ուժեղ վիրուս, բոլորս պայքարում ենք, ամենացավալին է նա, որ վիրուսը հասել է տաքսիստներին, այսինքն դուք հասկացաք արդեն ուրա ներխուժել այդ վիրուսը, դրա համար ծրագրի ընթացքում լինելու են թեթևակի ֆսֆսոցներ, ոչ մի դեղորայք չի աշխատում, բայց մի հատ տատական մեթոդ կա, պապական նույնիսկ ես կասեի, պապը ասում էր, երբ որ տատը հիվանդանում է, ամենամոտիկ մարդուն գրկես, փաթաթվես, մի հատ է փրշտաս իր վրա, միանգամից դզվում ես, լավանում ես, դրա համար մենք այսօր հրավիրել ենք այդ մեր կողմից սիրված մոտիկ մարդկանց, մեծ սիրով ուզում եմ հրավիրեմ իմ այսօրվա առաջին հյուրին, Գևորգին Մարտիրոսյան, ում դուք սիրում եք, հարգում եք, այլ փաթաթենք, այո, փաթաթենք, որովհետև ես հիմա փոխանցեցի իմ եղածը Գևորգին վիրուսի առումով, Գևորգին բան չի լինի, Ծավել Գրիգորյանն է մյուս մրցակիցը լինելու, Գևորգի, Ծավել ջան, խնդրեմ, դիմավորեք, ну, вождение такси, это я праздник, че, с этим что? Ծավել ջան, կարո՞ղ ես խառնել ծրագրերը. Այսինքն ստեղ տաքսի է, սենց տաքսիստ ես տեսել եմ հիշեմ երբ, 1826 թվի ֆիլմ էի նայում, այն ժամանակ են, որ ձիերով գալիս են տաքսիստները, մոտարապես հա։ Ես ուզում եմ մի քիչ գերեվի թե կարծրատի բերը փոխենք, տաքսի վարորդի։ Ինչու Գևորգը քիչ ա երևում այս քառակուսի սարքի մեջ, որ կոչվում է հեռուստացույց։ Ինչն է պատճառը, Գևորգ ջան, չեն կանչում։ Պատճառ չկա, չեն առաջարկում, կանչում են։ Չէ, Գևորգին, չէ, պետք չես մարդը, հա։ Լավ ջան, ինքս եթե ներից մի փոքր չէպես վերջին ժամանակներից հատկապես մի քիչ ավելի զգուշ եմ վերաբերվում, հա։ Հա։ Ես գիտեմ ինչու, բայց մարդիկ էլ իմանա, չէ։ Իմաստը որ իրանք իմանան։ Դե, լավ, ուզում եք մի իմաստ։ Ուղղակի Սամվելը հերո։ Ուղղակի հերո են պահում ինձ։ Բայց նաև մի տարբերակ տարբերակը կա։ Կարող է Սամվելը շատ մատչելի է գումարային առումով։ Այսինքն մատչելի է, որ Սամվելը գա վարի, ու դրա համար ոնց որ Սամվելը թանկաբազար չի։ Սամվելին կարելի է հրավիրել։ Թե թանկաբազար է Սամվելը։ Մի քիչ վախենում եմ, եթե ու մտած եք խոսեմ, բայց հաստատ թանկաբազար, հա։ Հա։ Այսինքն երևի էլ է թանկաբազար քեզ հրավիրել։ Ну, չգիտեմ, ես ավելի դեպքում, եթե ես ինքս հաղորդավար չլինեի, ես ինձ չէի թույլ տա, ես ինձ կանչեի, էլի։ Ա, այդ կարգ։ Մատ երկ դուրս եկավ, դատի տվեցին։ Ո՞վ։ Հա, հլա, հլա մի հատ էլ։ Հլա եսի մի հատ իջացնեմ քո մոտ, իմ մոտ երիկա վրա։ Հլա մի հատ պատմի, էդի դատի պահեր։ Դու պատմի, ես ներս ու դուրս եմ։ Իսկ քոնը ի՞նչ մեքենաներ են, ասամ, երկու հատ լավ մեքենաներ են։ Անունը ո՞նց է։ Մեկը Lexus, մեկը Mercedes։ Մեկը Lexus, մեկը Mercedes։ Որ թվերի Lexus-ը ա ու Mercedes։ Ֆիվա ասա, մնացածը չի տակ։ 2008 և 2015։ 15-ը ո՞ր մեկն է։ Lexus-ը։ Տակ, մի քիչ ներվ մտավ մեջ։ 5 երկ էի սարքե։ Ին երկեր, այսինքն եղած երկեր, որը որ երկվել է 30 տարվա երկա, հա, երկի հեղինակին տեղյակ պահելով, բայց ինքը հետո դատի տվեցին։ Այսինքն դու ասել ես, որ սենց երկա, ուզում եմ ռիմեյք անեմ կամ նորացնեմ, կարմացնեմ, ասեց հարց չկա, Գևորգ ջան, ու զանգեց, «Ալո, բարո ձեզ»։ Հա, դատի եմ ուզում տալ։ Պաստաբանը եկա։ Վերջով ինչով վերջացավ։ Դե հիմա դատարանում է, ոչ մի բան հենց որ սպասողական։ Գևորգ Մարտիրոսյան դատի մեջ է։ Դրա համար չեմ երևում։ Ուզում մի բանից կպտեմ, չի ստացի։ Ոչ ապաներ ունեցի, ոչ խախտումներ ունեցի։ Իսկ ինչ ես ունեցես ախ։ Երկու երեխա։ Իմի ջալուս երեխա չէ։ Չեմ տես այդ օրնիկին, բայց լսել էի, որ Սամվել պապին է։ Սամվել ոնց ստաց իրականում։ Ոչ թե Սամվել պապան, այլ Սամվել պապին, դուք հասկանում եք։ Երկի, այո, պապի։ Ինչա կատարում, ինչքան է հավթորը։ Թորնիկս 25 օրեկան։ Վայ, իսկ ո՞ր երկնա, Գև։ Արտուր Գալստյանի Օվենա, Օվենա դուք հիշես այդ երկը։ Օվենան, հասեն Օվենայի համար, այդ Օվենան գնացել է դատի ատվել։ Գնացել դատի ատվել։ Այդ վատ ինֆորմացիան։ Հիմա լավ ինֆորմացիա են գալի։ Ոչինչ, դա էլ լավ։ Դու պեկում կաս, որտեղ հիմա պեկը արտասուներ է արվում։ Եվ գրանցված եմ, եւ նույնիսկ 2018 թվականն եմ վճարել, ամենից ամեն ինչ արվում է։ Վճարել է, Սամվել, Սամվել Պապին վճարել։ Ուրեմն հավ պատասխան թիմ, որ աշխատում է դրա վրա, ամեն ինչ։ Օփի ասում թոշակի հարցը ո՞նց արվում։ Դե թոշակի քալիցից է չգիտեմ Հայաստանում պապիկ ես արդեն, ես չգիտեմ, պապիկիս չէ, որ պապիկ եմ դարձել, ու թոշակ է։ Առաջին ավտոմեքենան ինչ սկսեցիր վարել, որ ավտոմեքենա, ինչ մակնիշի, ինչ ձևի, ինչ գույնի, ումից, ինչքանով։ Առաջի ավտոմեքենան եղել է իմը չի եղել։ Ու նա եղել, գիտեմ։
Ոնց որ դատի գործը շարունակվում է։ Չեմ հարցնում տարիքը, որովհետև ի՞նչն է դա պետք։ Ես կարող եմ ասել։ Ասա։ Ես չունեմ այդ խնդիրը, 48։ Կասեք, որ 48 է։ Պապիկ, մի հատ խորացա, գեփեք դուք վերջի անգամ 48 տարեկան պապիկ տեսել։ Հիմա ի՞նչ ես վարում, հիմա ի՞նչ ավտո։ Մերսեդես։ Մերսեդես որից։ Այդ սկզբից էլ Արմանն էլ մեր նախորդ բաթլի մասնակից, ասես Մերսեդես, հետո հասկացանք E-դասի 96 թիվ, 1800 միջալուծի 96։ Հիմա քոնն եմ ուզում հասկանալ, որ Մերսեդեսն է, ցագեր ջան, ես դուխով որ ասում եք Մերսեդես։ Չէ, բանա, դատակից դուս կան։ Համես Մերսեդես է սկլաս։ Համես, ցենց մազերը կողքից արած, իրուն բրաբորը բացած Մերսեդես։ Գնա ջեր ջան, 100 տեղա պրշտում, մոտեցեք։ Պրշտոցի վրա գնա։ Տարի հատ, իհարկե։ Ձեր էկրաններին է Սամվել Գրիգորյանը, արդեն տեղավորվել է հարմարավետ տաքսուղեկին։ Ուղղակի Սամջան, ես ամեն անգամ քեզ տեսնելով կադրի մեջ, հիմա մեր հերթատողներն քեզ տեսնում են, ընդհանրապես չի համապատասխանում տաքսիստի։ Քեզ թվա թե հարսանիքա, չէ՞, դու եթե։ Ձեր էկրաններին դուք տեսնում եք ժպտերես, սիրուն, սիմպատիշնի, մեր Գևորգ Մարտիրոսյան։ Սամ, վերջի անգամ տաքսի երբ էիր նստել դու։ Այսօր ստացելի անդեքսից նորմալ վարորդ էր, մեր թաղամասում էր ապրում, դես կողքի շենքն էր ապրում, ծարավախպյուր, ենտեղ էլ դե բնականաբար մի քիչ ավելի լավ սպիտակ ժողովուրդը շատ են ավելի, նորմալ վարորդ է, սպիտակ ժողովուրդ արտահայտությունը շատ էի կարոտել։ Դուք ունեք արդեն պատվեր, որտեղ եք գնում։ Այսա, հա, մոտիկ է պատվերը։ Հա, այսա, ասում է Խաչմերուկ անցնում ենք։ Բանը, ստե բանն է ասում, էլի, համբյուտերն է ասում, համբյուտերը։ Համբյուտերը։ Եվ համար նավիգատորը համբյուտերը։ Անուշը Մանթաշյան փողոց գնում է ու՞մ մոտ, ինչի համար, ինձ է դա հետարկրում։ Անուշ ջան, հա Մանթաշյան փողոց գնում ենք ինչ ու՞մ մոտ, ինչ որտուն, հա։ Հյուր եք գնում, ինչ լավ, ինձ չեք տանի, չէ հյուր, կտանեք ինձ էլ, վաո, հյուր եմ գնում։ Հասկացար, իզուր չէր, Սամվել, իզուր չէր քո այս հագուստը։ Հա, հա, ծիծաղելի է, չէ ես հագուստով բանսել, տաքսի վարորդ, երբևիցե չեք հանդիպել, չէ միանը, շնորհակ համոզված եմ։ Ես էլ չեմ հանդիպել, ես ուզում եմ այդ կարծրատիպերը փոխենք, հա։ Ապրես, ապրես։ Իսկ ով ասում, որ պետք է տաքսի վարորդը լինի սպորտ համազգեստով կամ վատ հայ չստիկները, ինչ որ ասեց բանը, նասկները տակից, չէ։ Բութ մատն է մտած այդ չստիկի մեջ։ Աղջիկս մեծնա, տղես փոճուրը։ Մեծը ինչքան մեծ, քանի տարեկան է։ Ասեմ թե ոնց։ Ասա։ 12, 12-ս կդառնա։ Արդեն 12։ Ահա։ Բայց ես քեզ ինձ ասեմ, երեխեքը մեծանում են, դու չես մեծանում։ Անուշը ազատ է, թե ազատ չի, այսօր չէ, ընդհանրապես։ Անուշ ջան, ինձ օնակ առաջնահերթին ինձ հիմա այս պահին, բայց նաև համոզված եմ, որ հերուսադիտող մեջ հերուսադիտողներին նաև կհետաքրի այդ հարցը, ամուսնացած եք թե ոչ։ Ոչ, այսքան գեղեցիկ աղջիկ ինչի՞ է մնացել միջի հիմա, չի ամուսնացել։ Իսկ սրտի կողմերը անհանգստություն կա, թե հանգիստ է սիրտը։ Այստեղ ինձ հարցնում են սրտի կողմերը անհանգստություն կա, թե հանգիստ է սիրտը ամեն ինչ լավ։ Հանգիստ է, ամեն ինչ լավ է, իհարկե։ Ես փեջերը ո՞նց անջատենք, մեռանք։ Մեր օպերատորը մի քիչ մրսած է, ծիխարի փեջերն է վիացրի։ Ում կատարումն եք շատ սիրում։ Ախ, դու պատրաստ եք լիարժեք ամեն ինչի։ Շատ լավ, ում, ռավ։ Из наших исполнителей кто тебе нравится больше? Ես օրնակ գիտես հիմա հավեսով ինչ կլսեի, Էլվինա Մակարյան կլսեի հիմա։ Նո, չգիտեմ, Էլվինա Մակարյան կարծում եմ կիմանա ինքը, հա։ Գիտեք Էլվինա Մակարյան, ա փորձեք միասին երգել Էլվինա Մակարյան։ Ինչ արժի Գևորգ Մարտիրոսյանին հրավիրել ծնունդի։ Ինչ արժի։ Ասենք մի տենց մոտավորապես մի 3 երգ, Գև ջան։ Մեկ էլ էս վերջի երգը, էս դատարանի մեջի երգը, 4, ով էնա, ոնց որ դատարանով վերջացնենք։ Այդ դատարանի երգով փող չեմ աշխատում, ճիշտ ասած։ Սյո, հանում ենք այդ երգը, ով էնան չի երգում Գևը։ Ես այդ երգը կգամ նվեր կանեմ, իմ կողմից կերգեմ, ոնց են գնում։ Միջալուս լավ ակցիա է Գև, այդ երգը, որը որ հիմա դատարանում է, լավ ակցիա է, պատվիրեք 3 երգ և մի երգ կստանեք նվեր, այդ երգը նվեր է ստանում։ Հա, այդ երգը անվճար, ճիշտ է։
Եվ այսպես պրեմիերա մեր եթերում Սամվելն ու Անուշը, Էլվինա Մակարյան, Մայրամուտ։ Արեգակը հոգնած ու խաղաղ, հրաժեշտ էր տալիս իր երկրին, նա ժպտալ էր փորձում, բայց ավաղ, լուրտախից կանրա դեմքին։ Այսինքն պետք է տեղավորենք դա։ Ահա, բեռնախցիկը բացում ենք։ Բացնեմ, սա բացելեմ, ինձ հանել եմ։ Այսա իշնեմ, օգնեմ մի վարկյան։ Կաներես էլի ախպերս մի վարկյան։ Արես, արես կապոտն եմ բացի, արա, կաներ, արա հորս, որն ապի։ Գևորգին ասում, Գև ջան, բեռնախցիկը բաց։ Ասում բացել եմ, գնացել է բեռնախցիկի մոտ, կանգնելա չի բացվե։ Ակազիցը Գևորգը բացել է կապոտը։ Նորից դու պիտի ծակես, վաղեքո երջանիք ժամա պիտի գամ, բայց գիշերն իմ լուտ վերջունի կարծես, հանդեպման ոսկի հրաշ չկա։ Եվ ջան, Արմանին ասա, բալիկը ուզում է տեսախցիկը ծրի, հետևի։ Տեսախցիկը ուզում է ջարդի, բալիկը։ Թե թվակի ուզում է բալիկը ջարդի տեսախցիկը։ Բայց գիշերնի մութ վերջունի կարծես, հանդիպման ոսկի հրաշ չկամ։ Բրավո։ Ծափարում ենք, այո, ծափարում ենք։ Բարադամ, պարապապա, մարադամ, պարապապա, բաբամ։ Ուապապա, պարապապա, բարադամ, դարապապա, բարադամ, պարապապա, բեյա։ Բրավո։ Իսկ ինչ մասնագետա, մայրիկը մասնագետություն ունի։ Ում ես հարցնում, բավ։ Քեզ եմ ասում, որ դու իրան հարցնես, ու անպայման չէ ասես, հետ ես եմ հարցնում։ Հա, լավ, լավ, հասկացա, հա, լավ, այ, հասկացա։ Չի կարող կենտրոնանա Գևը, հարցնվեցի Գևորգը, որ տա մայրիկին, չի կարող կենտրոնանա։ Ընտրեմ, չի կարող կենտրոնանա։ Մի հատ հարց ասցի, դուր չի կարում տա։ Ասում հարց է, մայրիկը ինչ մասնագիտություն ունի ծավալը։ Վայ ռապ, խնդրում եմ ծավը տանը վիրապե։ Անուշը պատրաստում է համեղ բաներ, համեղ բաներ։ Անուշ ջան, խոհանոցում ոնց եք, հա, դիապետում եք խոհանոցին, համով բաներ կարողանում եք պատրաստել։ Ամենասիրելի կերակրատեսակը որն է ձեր։ Տոլմա։ Տոլմա, ինձ միշտ թվում էր, թե աշխարհի ամենահամով տոլման, դա իմ մամայից պատրաստած տոլման, այ, իհարկե տենց էլ կար, որտեղ իսկապես շատ սիրում էի, մամաս իսկապես շատ համեղ էր սարքում, բայց հետո, երբ որ ես ամուսնացա ու կինս էլ սկսեց պատրաստել խոհանոցում, ես հասկացա, որ ոչ միայն մաման, նաև կինս էլ է շատ համով պատրաստում, ու իհարկե չգիտեմ, բախտ կվիճակվի ինձ արդյոք երբևից է, իսկ ինչի ոչ, ով ասում, որ ոչ, ձեր պատրաստած տոլման ուտեմ, Անուշ, նենց գովազդեմ։ Սամ, ասա կարողա աղացած միս ու թուպ վերցնենք խաղողի, գնանք ձեր ընկերի ուտունը տոլմա պատրաստեն։ Նա, ես շատ լավ առաջարկ ունեմ, Անուշ ջան, ուրեմն հիմա որևէ սուպերմարկետից մտնենք, առնենք աղացած միս, բրինձ, կանաչի, սոխ, ինչ որ պետք է, հա, ամեն ինչը, թուպ եւ այլեւել։ Այդ պատրաստությունները տեսնենք, գնանք ձեր ընկերի ուտունը տոլմա պատրաստենք։ Հա? Վսյո։ Լևոնչիկ, ախպիրես, հələ դու թաթիկը, ուրա թաթիկը, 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 խնդրում արանա, իշլա, արա, թաթիկը, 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 դայրա։ Գևորգ, դու պահանջ ունես եւս մի երեխայի, ասում եմ չբռնենք այսօր, մի հատ քննարկեք այդ հարցը կնոջդ հետ, մի հատ քննարկեք, որտեղ ֆլնայք, ոնց ժպիտը ոնց տեղ եկավ, եւ երեխայի, եւ Գևորգի։ Ես եթե կարելի է չզիջեմ, հա ձեզ, մերսի։ Սամվելը կողքի, կողքի վարորդի շրջվեց, ես մի պահ, իջացրեց պատուհանը, ես շատ ներողություն եմ խնդրում ժողովրդերում, վարորդը չի հասկանում չէ, ես ներողություն եմ խնդրում, հարգելի վարորդ, կարող եմ ես ներխուժել այս գիծ խոսափողով, այդ հայտարարից մտավ։ Գև, իսկ մայրիկը ինչ մասնագիտություն ունի, տենց է չիմացանք։ Իսկ դուք ինչ մասնագիտություն ունեք, աշխատում եք։ Ֆինանսական։ Ինչպես։ Ֆինանսական։ Ֆինանսական, այդի որն է։ Ֆինանսական հաշվապահություն, հա, հաշվապահություն, հա, հասկացա,
Օրինակ ես ուզում եմ գնամ ազը բացեմ, այսինքն դուք տենց աշխատում եք, որ հաշվապահ պետք լինի, կարող ենք դիմել ձեզ։ Ինձ դժվար կանանաք, ովքեր ես Կանադայում եմ հաշվապահ աշխատում։ Հա։ Եվ հայկական օրենս գրեմ։ Հասկացա։ Այդքան էլ տեղյակ չեմ։ Հասկացա, լավ։ Դու գիտեք, որ ես պապիկ եմ դարձել։ 25 օրեկան հա թորնիկ ունեմ։ Ու ջուրիկ այսինչ բալիկ ունեմ, աղջկաս տղանավ։ Իսկ անունը ի՞նչ եք դրել, Սամ։ Ժիրայիչ իրա պապիկի անունը։ Էս պապիկի չէ՞ էլի իմ չէ։ Հասկացա։ Էս այս պապայի անունը Ժիրայիչ։ Բայց մեր Ժիրայիրը, փոքր Ժիրայիրը Ամերիկայի միացյալ նահանգների քաղաքացի է, քանի որ Փեսաս ամերիկացի է, Ամերիկայի Այսինքն ընդեղ են բնակվելու, ընդեղ են ապրելու։ Ոչ, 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 երբ որ Փեսաս եկավ աղջկաս ձեռքը ուզելու, Ռավճյան, ես պայման դրեց իրա արջը, որ մի պայմանով մենք համաձայնությունը կտանք ու դուք կամուսնանաք, եթե դուք տեղափոխվեք Հայաստանում ապրելու։ Միանշանակ ստացվեց դա եւ Փեսաս տեղափոխվեց Երևան, ու աղջիկս ապրում է իր հետ միասին Երևանում։ Մենք հասանք տեղ։ Գևորգը ավարտեց իր առաջին պատվերը։ Շնորհակալություն ձեզ։ Բա մենք ձեզ ինչքան պետք է զդաչի տանք։ Հա, լուրջ։ Այո, մենք ուզում ենք, որ դուք հաղթեք։ Բայց մեր, տեսար, մենք ուզում ենք, որ ես հաղթեմ, ժողովուրդը, ես որ շուտ գնացինք։ Պատվերը կազմեց 1200 դրամ, Գևորգին վճարեցին 5000 դրամ։ Սամվելը, Գրիգորյան, Անուշը ուղևորվում են գնումներ կատարելու, դոլմա պատրաստելու համար։ Rada far tutto lato l'ingiorno, sempre d'intorno, in giro sta, mi ero cucania per un verbiere, vita più nobile ma non si dà. Աղացած միս ունեք, հա տարի։ Ինչքան։ Չէ, նորմալ, մի կիլո։ Մեկ էլ խոզի ճարպ, հա հետը, եթե կարելի աղացեք։ Здравствуйте. Заходите. Заходите. А вы на армянском? Нет. Нет, вообще нет. Из вот дыры цайки. А откуда вы? А вы откуда? Из Грузии. Из Грузии? А, Грузия, брат. Гамарджоба. Гамарджоба, рогороха, ламазогого. Я тебе пишу, есть мясо хамелю бомберем, а? Բրինձ որտեղ է, բրինձը։ Ցը։ Շնորհակալություն։ Սև բղբեղ, էլ ուրիշ ինչ։ Կանաչի սոխտերսից կվերցնենք։ Հա, թուփ։ Հրուխ սոխտվեք մի 2-3 հատ։ А если я спою вам на грузинском для вас, вы можете мне немножко больше денег дать? Чаевой. Хорошо. Да? Хорошо. Давайте, я сейчас буду спеть для вас. Շանթ Digital TV, ներբերնիր և դիտիր ամենօր։ Նորույթ շուկայում, դինջ մրքողիներ, արտադրված միայն մրգերից։ Bravo Figaro, bravo bravissimo. A bravo Figaro, bravo bravissimo. Fortunatissimo, fortunatissimo. Fortunatissimo per carità. Ciao Tozzi. Messi chef. Premiera. Շանթի եթերում Գևորգ Մարտիրոսյան, Գամար Ջոբա. Ֆրեդավ ճումատ, ճավի դամզե։ Զայգոսին ատլե։ Das khivi ots nebis. Правильно? Это вахла радом газ гзепс, радом газ миди хар, радом газ кшор деби. Սավարել ենք, ուրեմն սող, կանաչի, միս, պրիպրավաներ, հետամ, համեմունքներ, բրինձ։ Մի խոսքով լավ ծախսվել ես, Սամ, լավ ծախսվեցիր։ Նորմալ, թե թե։ Բայց է, Սամ ջան,
քո աշխատածը ու քո ծախսածը ընդհանրապես իրար կողք չեն կանգնում։ Բաբշե կապ չեն, չէ՞ ոնց որ Ռիչարդսն ու Մսրա Մելիքը այ տենց։ Ինձ դզեց այս ծրագիրը լավ կլինում էս լուրջ եմ ասում։ Ratom gask short debi Skhovre basul erti lamazitsamia Meki marto Hetevi ughevor es sens anu mazerov envor khaghuma e heteve evor nstats nstats es mazerov sens e khaghum et arachin nshan as ira arvelu sira arvets lsum es gev asam mer ughevore sira arvela gites inch ashkerova mi at ashkerin na ira gites vonts er kes na utem mrutat ay demkov er nayum Մենք հասել ենք, ստացիմ։ Այո, շատ լավ Բաքու, համ։ Ես հիշեցնեմ, որ Սամվելը եւ Անուշը, մեր վարորդը եւ պատվիրատուն գնում են պատրաստելու տոլմա անգերու տուն։ Բավխեդավ ճոմա ճավի դամզե։ Ձայի խոսինաթլե։ Չէ ծանոթացա, գե։ Ոցնեբիս, меня зовут Георг Кавас։ Սալոմե։ Սալոմե։ Սալոմե красивое имя, да? Очень, очень красивое имя. Չգիտեմ ինչ անեմ, ինչ անշանքում Սալոմե եւ կա թարգմանը։ А что означает? Свобода. А означает свобода. А, свобода. Մեր Վիկտորիան է, էլի ոնց որ։ Վիկտորիա։ А это а Վիկտորիա։ Սալոմեն նույն Վիկանա։ Վիկուլնա, Վիկուսիկը։ Բայց։ Գալիա։ Անոշին գերուտ ունենք, եկել արդեն։ Այստեղ շատ լավ է, մեզ շատ լավ ընդունեցին։ Ու կարծում եմ, որ մենք շատ արագ տեղափոխվենք հիմա խոհանոց, երևի հաճույքով խոհանոցը պատրաստենք տոլման, հայկական տոլման։ Օ արմինդա, ժողովի կատկինո, վեշեք եքո։ Եվ հենց վրացերեն երգում է, հետևի ուղևորը սկսում է մազերով խաղալ էլի։ Հիմա երկու մազով է խաղում։ Ուղևորս նեբո արմինդա։ Работаете, да? Где? Аджарабет. Аджарабет. Где? Вискаса амуснацац, а? Уни инкер кам амусин тенс кам инкерюи. А вы же замужем? Нет. Не. Не. Саломе свободно. Сердце свободно или как? Свободно. Сердце свободно, Равчан. Аса кузес мя цирюн симпатичный хай хет амуснанас. Ты партадиря вряд ли не. А ты хочешь там симпатичного армянина замуж, да? Не, пока нет. Пока нет. Этот наши парни, да, они видели вас, короче, влюблялись. И говорят, что хотят... Хотят кофе выпить, Аса. Хачапури съесть вместе. Хачапури, лобьяни. Лобьяни, чтобы вы готовили своими руками так вкусно. Я хочу барин, мы оставим ни. Телефоны, блокноты, компьютеры. Компьютеры не называются как бара. Խնդրում ենք սպասել օպերատորի պատասխանին։ Հարգելի բաժանորդ, հայտնում ենք ձեզ, որ սպասարկման որակի բարձրացման նպատակով ձեր խոսակցությունը ձայնագրվում է։ Իսկ դե ինքը մենակ է ապրում, Գև, Վարձով է ապրում։ А вы здесь живёте одна, да? Да. Аса варцуете квартиру? Варцуете квартиру, варцуете, да. Тбилиси очень красивый город.
Я очень люблю Тбилиси. Але мне от Тбилиси не карас երկես դաժա Тбилисо тарарарарара Тбилисо тарарарарара Э тарарара ես եմ երկում, Գևջան, ես վառեջ գրեմ դա։ А, не помнишь? Слава не помню. Не. Բարև ձեզ։ Ազջան Մանթաշյան 4-1 հասցեում, հա, հոսանքազրկված է այս տարածքը։ Նախ, եթե կարելի է պատճառը իմանանք, մեկ էլ վերջին ժամանակներից շատ հաճախակի բնույթ է գրում դա։ Ահա։ Կարտեյ։ Դա։ Ասա թեավճար չկա Սալոմե ջան, այդքան երկեցի։ Այ նետո, քաշ նետո։ Նետո вообще։ Քաշ նետո, նետո։ Ա, մենք երկել ենք։ Всё, լավ, ладно, ладно, давай, удачи, удачи тебе, давай, давай։ Արա խափես։ Ադե լավ էլի, հետո էլ ասմես վրացուից լավ եղի։ Վերջին ժամանակներից շարունակական բնույթ է գրում դա, ու ավելի հաճախ հոսանքազրկվում է այս բացառիկ շենքը, ինքն էլ քաջ գիտակցում եք վերելակ եւ այլ եւ այլ շատ-շատ խնդիրներ։ Ես ես հասկացա բողոքի ռեկովերացիան։ Շնորհակալություն ձեր, մենք սպասում ենք անապես հոսանքին։ Հիմա սպասեք հոսանքը երբ կլինի, որպեսզի կարողանանք վերջում այդ պատմական դոլման ուտենք։ Հա, բայց ինչքան էր մուծեք քարտով, Գև։ 600 դրամ ախպեր։ 600 դրամ։ Երկեց մարդը, երկու երկ վրացերեն, ճիշտ է, չէր հասկանում ինչի մասին է երկը, բայց երկեց, կապ չունի։ Ինքը հասկանում էր ապե կարևորը, բայց ճիշտ, կարևորը ճիշտ էի երկում։ Ինչպես տեսնում եք սերի բարեկամներ, ես ուրեմն ինքս եւս օգտում եմ Անուշին, որպեսզի արագ փաթաթվի մեր դոլման։ Իսկ արագ փաթաթված դոլման լավն է լինում, երևի թե ասում են։ Ես չգիտեմ, Անուշ, դուք ոչ, բայց ես այս օրը երբեք իմ կյանքիս մեջ չեմ մոռանամ։ Շնորհակալություն անի ծնողներին, ովքեր մեզ ուրեմն մաքուր հայրենով ասած չլարեցին, տանից դուրս հյուրընկալեցին մեզ։ Ինքը միանշանակ համոզված եմ համեղալ լինելու։ Բարևում են Ռավ ջան քեզ։ Բարևի, բարևի, դու էլ բարևի, Գև ջան։ Վահանը գնում է ավտոկայան, որ ուր գնա։ Վահան ջան, ուր ես գնում ավտոկայան, ինչ անես, ուր ես գնում, տեղ ես գնում։ Հոկտեմբերյան։ Հա, հոկտեմբերյանից է Վահան, հա։ Յա, Վահանը հոկտեմբերյանից է, ափսոս գնում է Վահանը։ Այ գալուց լիներ ես Վահանին մի քանի հարց կտայի։ Դե ինչպես տեսնում եք, ուրեմն լույսը այդպես էլ չտվեցին հոսանքը, բայց փորկացու գազ կար եւ մեր տոլման, մեր պատմական տոլման այդպես։ Հիմա փորձենք, ինձ թվում է պետք է որ լավ լինի։ Անուշի պատրաստած տոլման իմ օգնությամբ, ինձ թվում է լավն է։ Շատ համով է, շատ։ Իսկ ինչ ոլորտում է աշխատում հոկտեմբերյանցի մեր Վահանը։ Հոաճարաբեթում չես աշխատում, ապե։ Նոր մի հատ պասաժիր ենք տանում։ Toto Gaming, ապե։ Նոր մի հատ վրացի աղջիկ ենք տանում, տենց էլի։ Ինքն էլ Հոաճարաբեթում էր աշխատում։ Տենց էլի, լավ, կոնկրետ ճայվոյ տվեց, գնաց, ապե։ Հիմա ասա 0 թեյավճարա թողես, 0։ 0 թեյավճար, ապե, 0։ Հիմա ասա Աջարաբեթի աշխատողը չտվեց, հիմա Տոտոյի աշխատողը տենանք կտա թե չէ։ Հա, Աջարաբեթի աշխատողները չտվին, ժողովուրդ ջան, հիմա տենանք Տոտոն ինչ է ասում, էլի։ Դուք ինձ պետք է վճարեք 1100 դրամ։ Սա չի ես չունեմ։ 900 դրամ ինձ։ Այո։ Կապավ 900 դրամ ունենք արդեն։ Շնորհակալություն շատ-շատ-շատ։ Անիին էլ շնորհակալություն, իրենց ընտանիքի եւ շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար եւ դուրս չլարելու համար մեզ։ Սեցուն շատ ուրախ եմ ծանոթացանք։ Վահանը քեզ ճանաչես, Գև, ըստ քեզ ճանաչես թե չէ։ Չէ, չի ճանաչե Վահանը։ Ճանաչել է, ի՞նչ։ Ճա, ճանաչել է, ախպեր ասում, հա։ Դե ասա, Վահան ջան, ռազմուշ ճանաչել ես, մի հատ պրեմիերա ենք անում երգի։ Իմ երգերը вообще հավանում ես թե չէ, այտենց երգեր կա, որ լսում ես, թե вообще չես լսում։ Ժամանակ էլ չունեմ երգեր։ Ժամանակ չունես լսելու։ Բայց որ ունենում ես, լսում ես вообще թե։ Գև ըստ տիպում ասա, լսում ես ընկեր երգերես։ Լսում ես իմ երգերը, ապեր։ Չես լսում, բայց քիչ ես լսում։ Ռավ ջան, նույնիսկ օգտել եմ տոլմա փաթաթելու գործում։ Ես արդեն, այո, արեստավարժ փաթաթող եմ։ Արեստավարժ փաթաթողը մի քիչ ուրիշ տեղ է տանում, Սամ ջան։ Հենց այդտեղ էլ տանում է, ճիշտ է տանում, դարակը։ Ավելացնելով տոլմա բառը ամեն ինչ տեղն է անցնում։ Երկու հարց ունեմ, նախ առաջի հարցը։ Այո։ Գումար վերցրել ես։
գումար վերցրեցինք, նույնիսկ մեզ թեյավճար թողեցին, 1100-ի դիմաց տվեցին 2000 դրամ։ Մի ոպե ես նախապատրաստվեմ ծիծաղին, նախապատրաստվեմ ծիծաղալուն նոր, մի ոպե։ Հիմա ուզում ես ապե մի հատ պրեմիերա կազմակերպենք ավտոյի մեջ, թազա երգա։ Այո։ Հələ ոչ մեկ չի լսե, առաջի մարդը կնես, որ լսես, առաջինը դու ես լսելու, ինձ էլ ապե իշ կտաս կտաս, աղպեջ նայ։ Հիմա երկրորդ հարցը, Սամ ջան, ինչքան գումար դու ծախսեցիր սուպերմարկետ տեսակի խանութում։ Չեմ հիշում, չգիտեմ ինչքան եմ վճարել, Արմանը կհիշի երևի։ Արմանը ամեն ինչ է հիշում, ինչը որ 5000-ից բարձր է, Արմանը հիշում է։ Դզեց, հա։ Գիտեմ մոտավորապես մի 10,000 սենց։ 10,000, ընդունենք 14,000, ընդունենք։ Օրինակ, ընդունենք, այո։ Այսինքն դու հիմա, Սամ ջան, մինուս 12,000 ես։ Ոնց է կոչվում երգը, Գև ջան, ասա ոնց է կոչվում հայտարարը։ Երգը կոչվում է Ջուր տուր խմեմ Հովանամ։ Ջուր տուր խմեմ Հովանամ։ Կամ էլ ծարավեմ, ծարավեմ, շոկ է, էլի։ Եվ այսպես Գևորգ Մարտիրոսյան, քաղաք Երևան, Ջուրբեր Աղբեր ջան։ Ջուրբեր Աղբեր ջան, չէ, ծարավեմ, լավ։ Ծարավեմ, հա։ Գնաց։ Այս երգը պրեմիերա է, հա։ Մեր աղբոր համար, գնաց։ Էյ։ Օ՜։ Ծարավեմ, ծարավեմ, սիրում, ծարավեմ, չորանապատի մեջ միտուր վարվեմ։ Վայ։ Ավելի շատ Գևորգը հավես կայֆ ստանում իր երգից, քան հետևի ուղևորը, հետևի ուղևորը նայում է հեռախոսին, այսքան կլինի էլ դիմանալ, այսքան րոպե է ապրի երգը։ Ջուր տուր խմեմ Հովանամ, քո սիրուն որ դիմանամ։ Ուզում ենք իմանալ նախ քանի տարեկան է եւ ինչու է գնում Ատամնաբուժարանի կողմ։ Ալեքսանդրա ջան, ուրեմն այս տեսակ հարց ես եթե կարելի է, քանի տարեկան եք նախ։ 13։ 13։ Oh my god, 13 տարեկան, շատ լավ բալիկա, շատ սիրունի աղջիկա։ Եվ ի՞նչ է պատճառը, որ Ատամնաբուժարան են գնում։ Դուք ունեք ինչ-որ խնդիր ատոմերի հետ կապված, հա։ Չէ, իմոտ բրակետներ են դրած։ Բրակետերի գնամ, ասես ամուսինը։ Ահա, կարգավորելու, շատ լավ։ Ես ինչեր ծիծաղում իմ ասամ ջա, որ մենք գլխանց կարող ենք թեյավճարի վրա խաչ քաշել, եւս մեկ անգամ։ Միանշանակ, հիմիկվալից մոռանում ենք այդ մասին։ Ո՞նց 13 տարեկան երեխա է։ Գնում է բրեկետները դզմզի։ Ինչ ուզես այդ երեխուց։ Եղունգներն է կրծում, ասա չի կարելի։ Մի արա։ Ախպերս դուրս եկավ։ Ծարապեմ, ծարապեմ, քսիրուն, ծարապեմ, ծամակել է սիրտաս միտոդ է լայվեմ։ Իսկ որ դեղա սովորում, Ալեքսանդրան, դպրոցում որ դասարան։ Ալեքսանդրա որ դպրոցում եք սովորում։ Այբ։ Այբ։ Ալեքսանդրան այբում ա սովորում։ Դեռ շանսեր կան, թեյավճարի շանսեր կան, Սամ ջան, ուրեմն։ Չի բացառվում, հնարավոր է։ Հա, будем надеяться на лучшее։ Ինչի՞ վեց զրոյականեր, հիմա տես մի 20% շատացավ, որտեւ մարդը այբում ա սովորում։ Ահա, պապան, մաման, ինչով են զբաղվում, գնացինք դեպի տուն։ Ալեքսանդրա ջան, ձեր պապան, մաման աշխատում են, ինչ մասնագիտություն ունեն։ Հայրս է աշխատում։ Որտե՞ղ։ Future Payment System։ Future Inch System։ Բաներն են, տերմինալներն են։ Հա, այս Երևանի տերմինալները։ Ահա։ Հավանականությունը ոնց է շատանում առավ հետո։ Մաման։ Մամաս չի աշխատում։ Հա։ Մամաս չի աշխատում։ Մաման չի աշխատում։ Փաստորեն դուք հարուստ եք։ Պապան տուննա, հա, այստենց է հարցը։ Հա, ոնց էր աղբերս։ Ասենք շնորհավոր։ Այս մեկը կլսի։ Այս մեկը կլսի աղբերը, վսյո, դուր եկելա։ Հասկացա։ Բանի դուր եկավ։ Անասմա, Գևոր ջան, ես քո երգերը չեմ լսում, չեմ հավանում, էլի ոնց որ չեմ լսում, բայց այս մեկը մոշնի էր։ Իսկ արտասահմանում, արտ երկրում երբևից է եղել Ալեքսանդրա Նարդը։ Որևէ արտ երկրում եղել եք Հայաստանից դուրս։ Այո։ Որտե՞ղ։ Հունաստան, Ավստրիա, Իսպանիա, Իսպանիա,
Վրաստան։ Ես հասկանում եմ, որ հավանականությունը մեր մոտ ավելի է շատանում ոնց որ 70%-ը Քարտովա ոնց որ Քարտովա online վճարումը այսինքն ոչ մի շանս ես չունեմ չայ ոյ արդելու ես կարամ չայ ոյ կարող եք թողնել չայ ոյ ռաֆ ես ունաս չայ ոյ եմ մենք արդեն մոնտաժ արեցինք մեր տարբերակը տեսա ալովակ ենք պատրաստե այսինքն երբ որ դու նայես արդեն բաթլի շրջանակներում մեր տարբերակը կտեսնես շատ լավ շատ լավ Կլիպի մեջ ովքեր ենք, ես եմ, Վաննա, ու ես, ոնց որ ծովը, ջերին ու բանը, դու։ Ալեքսանդր ջան, ինչ որ ավարտեք դպրոցը, ինչ որ թեկումով եւ ինչ եք ուզում դառնալ, ինչ մասնակցել։ Ես ճիշտ ասած շատ կուզեի ինչ որ սենց ինժիներ կամ այդ տիպի մի հատ Ինժիներ։ 13 տարեկան է այս աղջիկը, մարդ։ 13 տարեկան հասակում ինժիներ է արդեն ուզում։ Ինժիներ է ուզում դառնա, իհարկե։ Հա։ Իսկ մի սերունդ առաջ, չէ՞, հիշում ես մի սերունդ առաջ ոնց էր, անպայման կամ պետքա դառնային բժշկուհի, կամ դասացու, կամ դերասանուհի, կամ արծմեր ինչ ուզում դառնա, Լևի Թովանյանն եմ ուզում դառնամ։ Չէ, լրի ուրիշ տեսակ ասեղ, այս սերունդը լավն է, մեր երեխեքը լավն են։ Միմիջալույս է Լևի Թովանյանն եմ ուզում դառնալ, կային տես ցանոթ մարդիկ, որոնք միջև հիմա երազում են։ Միջև ուզում են։ Եկամ արդեն, բայց հլևոր Լևի Թովանյանն չեն դարձել, բայց շատ ասել, լավ երեխա է, լավ աշխատում, ամեն ինչ է ոքի է, ոչ մի խնդիր չկա, բայց Բայց դա մասնագիտություն չի, Լիլիթ Հովանեսյան լինելը մասնագիտություն չի։ Եվ իսկ պեկից չեն զանգե պետ եկամուտների կոմիտեից։ Դե չէ, չեն զանգե, բայց պետք է գնամ գրանցվեմ։ Անենցա որ գրանցված եմ, որտեղ որ երկում եմ, գրանցվում եմ ես միշտ, կապ չունի հիմա։ Այդ արդեն 7-8 տարի է, 10 տարի է տենց է։ Ինչի համար եմ ասում, որտեղ հիմա ստուգումներ են անում, էլի պեկից։ Ասենք հիմա անուններ չտամ երկիշների, բայց այդ երկիշների մոտ գնացել են։ Քարտովա վճարը ճիշտ ասած էսինք։ Ահա, ես թեյավճար ունեմ, 210 դրամ։ 210 դրամ թեյավճար, շատ լավ է։ Վճարումը 1500 դրամ, պլյուս 210 դրամ թեյավճար։ Ընդդիր ասամ ջան։ Մի վարկյան։ Մի վարկյան, հիմա ճանապարհ եմ, հլա։ 13 տարեկան Ալեքսանդրան։ 210 դրամը սրտից փոկեց։ Չուներ երեխեն, իրոք 200 դրամ ուներ, այն 10 դրամը գործել է, ընթացքում կարա արե, գործել է, մի պապը սարքել է, Սամվել պապի, ձեզ 10 դրամ, որ ոտքերը չսառեն։ Աձյա, չգիտեմ ոնց է, բայց եթե ես ճիշտ ասած տեղյակ չեմ, բայց քո դեպքում աձե չի, քո դեպքում այե է, այե, այեն գիտես որն է, անհատ երկիչ։ Անհայտ երկիչ, անհատ ձեռներից կա ու անհայտ երկիչ, հա, ես անհայտ։ Անհայտ երկիչ, շատ լավ բան է։ Բայց գիտես ինչ է անհայտ, որ պեկի հետ կապ չունենաս, որ չկարողանա իմանա պեկը, դու ով ես։ Ճիշտ է, լավ։ Այո, ես գրացում, անհայտ երկիչ եմ ես, ափը ջան։ Ես ուր, երկը ուր, անհայտ եմ ես, ինչ չի ճանաչում, ու չեն գալի։ Նա կանգնեց, խոսքը գնում է Սամվելի ավտոյի մասին, տաքսին կանգնեց և չի ուզում գնալ։ Ոչ, սա քաղաքական քայլ չէ, սա անդիմության մատի նույնիսկ ձեռի գործը չի, սա ուղակի մեխի գործն է։ Հենց նոր կանգնեց անծանոթ մի անձնավորություն ու ասեց, ընկեր, փորձվեք ինձ նկարեք, ես կփոխեմ ձեր ակը, մենք չենք նկարում նրա դեմքը, բայց ակը նկարում ենք։ Դուք տեսնում եք ձեր էկրաններին, թե ինչպես անծանոթ woman անձնավորություն, մի խառնեք woman անձնավորության հետ, փոխում է Սամվելի ակը։ Սամվելի ակը կմտածեք դուք, չէ, Սամվելի տաքսու ակը։ Սամվել, դու լսում ես ինձ, Սամվել, մենք ուզում ենք ուղիղ միացում կատարել մեր այսօրվա տաղավարից, որովհետև մենք դրել ենք մի կողմ հումորային ծրագրերը, որովհետև ավելի կարևոր բան է տեղի ունեցել Հայաստանում, ավելի կոնկրետ ասեմ Երևանի Պրոշյան պողոտայում։ Ակը նստեց, Սամվել, քո կարծիքով ում ձեռքի գործն է սա, Սամվել։ Ես ուզեմ առանձնակի շնորհակալություններ հայտնել երիտասարդին, ով ինձ օգտվում է ուրեմն անիվը փոխելու, որտեղ ես դա չէի կարող անել, հատկապես ես Ագուստով, հիմա օգնում է ինձ, շնորհակալություն իրան շատ։
900 դրամ է բռնել ընդամենը, բայց մեր ախպերը տալիս է 2000-3000 դրամ. Մերսի ախպերս, մերսի շատ, շատ շնորհակալ ենք, քեզ ամփորձանք. Սալոմեն, զրո թե ավճարք ես թողեց։ Հա, ես մեր ախպերը 2100 դրամ թողեց ախպեր։ 2100, այո, Վահանը թողեց 3000 դրամ։ Նման օր ես երբևիցե չէի կարող ակնկալել, Ռավ ջան, չէի կարող դաժե երազել սենց օր ունենալու համար, որովհետև օրը իսկականից շատ լավն էր, շատ։ Էսի մոտապես մեր մի 5 հատ լավ հարսանիք արժել, էլի, այտենց կայք եմ ասացում ես օրից, 5 հատ լավ հարսանիքի մասին ախոսք էլին ես։ Ես ֆիքսեցի, Սամ ջան, 5 հատ լավ հարսանիքը, ես հիմա կվերացեմ այդ ամենը դրամի, գոնե դրա կեսը եթե ստանամ, գող կլնեմ։ Եվ այսպես Սամվել Գրիգորյանը վերադառնում է Yandex, որպեսզի հասկանանք ով է այսօրվա հաղթողը համարվելու, Գևորգը թե Սամվելը։ Էդիտան պետք է այստեղ լիներ, ոչ թե այս հրաշալի ընտանիքը, բայց Էդիտան ինչ արեց, դուք պատկերացրեք այդ աղջկա մագարդակը, զանգարեց մեզ, ասեց ես ձեզ խնդրում եմ, տեսա այս հրաշալի ընտանիքը, խնդրում եմ ձեզ, ինձ այդ 15000 դրամի քարտը պետք չի, փոխանցեք այս ընտանիքին, փոխանցում ենք այս հրաշալի ընտանիքին, սա ձեզ, հանդարական ապրես, պետք է քիչ երեխայի կոկորդ հետ խնդիր կա, օղումն է։ Սամ ջան, արդեն կարող ես հանգիստ հանել տաքսու վարորդի հագուստը։ Բոնուս ես տալի։ Քեր ջան, բոնուս եմ տալի քեզ։ Ոնց գցում բռնում եմ, 5000-ից պակաս չեմ տա, մինիմում 5000։ 5000 որ գումարեմ սրան, անում է 13600 դրամ։ Աշշոս լավ։ Աշշոս։ Աշշոս։ Մտնելով սուպերմարկետ Էվրիկա, Սամվելը ծախսեց այնտեղ ոչ քիչ, ոչ շատ 14000 դրամ։ Չգումարեմ այդ 14000-ը այս եղած թվին։ Սամվելի ցուցանիշն է դառնում 17710 դրամ։ Քարտը պետք է տալ մեր փոքրիկ հրաշք աղջնակին լուսավոր այդ այս երեխային, ով անունն էր Ալեքսանդրա։ Ալեքսանդրա ջան, 210 դրամ թեավճարի դիմաց քո թողած ջանները քեզ տալիս է 15000 դրամի քարտ։ Շնորհակալություն։ Եվ ջան, շնորհակալություն ձեզ, ձեզ շատ գումարներ աշխատեք ու շատ բարեգործություններ ասեմ։ Քեզ էլ կանաչ ճանապարհ։ Հիշեք, որ վիրուսը փոխանցվում է օդով։ Իսկ օդով փոխանցվում է միայն վիրուսը։ Չո Սամ ջան, մերսի ցավը տան։ Շատ լավ, շատ լավ ուրիշ։ Այժմ ձեր էկրաններին տեսնում եք բաթլների արդյունքում ձևավորված լավագույն երյակը։ Առաջատարը Սևա Կամրոյանն է 87000 միավորով, երկրորդը Արմեն Սուքեսյանն է 85000 միավորով, երրորդը Գրիգ Գևորգյանն է 61000 միավորով։ Իսկ թե արդյոք կհաջողվի հաջորդ բաթլի մասնակիցներին հայտնվել լավագույն երյակում կամ գուցե գերազանցել Սևա Կամրոյանին, կիմանանք ուղիղ մեկ շփոթից։